1988 թվական Հայաստան Սպիտակի երկրաշարժ Աղետին զոհ գնաց յուրաքանչյուր 3 բնակչից մեկը ,1995 թվական Ճապոնիա Կոբե քաղաքում նույն հզորության երկրաշարժին զոհ գնաց յուրաքանչյուր 300 բնակչից մեկը Ճապոնացիներն ասում են մարդիկ մեռնում են ոչ թե երկրաշարժերից, այլ վատ կառուցված շենքերի փլուզումից Բոլոր տեսակի խելոք ասույթները մենք խորապես ընկալեցինք սպիտակի երկրաշարժից հետո Որոշեցինք դասեր քաղել, սխալներն ուղղել ու վերադարձանք մեր առօրյա հոգսերին, մոռանալով, որ ապրում ենք երկրաշարժավտանգ գոտում։ Ունենք այս տարածքի երկրաշարժերի մասին առնվազն 2000 տարվա գրավոր վավերագրություն ու զարմանալիորեն կարճ հիշողություն։ Ուրեմն հիշեք, այս հողի վրա երկրաշարժեր եղել են ու էլի կլինեն։ Որտեղ, երբ, ինչ ուժգնության, ոչ ոք չի կարող ասել։ Բայց մի բանում վստահ եղեք, դեռ ոչ ոք իր երկիրը չի լքել սոսկ այն պատճառով, որ այն սեյսմավտանգ է, ոչ Ճապոնիայում, ոչ Ամերիկայում, ոչ Հունաստանում, ոչ Չինաստանում, ոչ Իրանում և ոչ էլ Չիլիում։ Ուղղակի մարդիկ փորձում են հաշտ ապրել բնության երևույթների հետ, կառուցել սեյսմակայուն շենքեր, մշակել անվտանգության վարքականոններ, և նվազագույնի հասցնել կորուստները։ Սա Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման կենտրոնն է։ Սպիտակի երկրաշարժի ժամանակ այս ամենի մասին միայն կարելի էր երազել։ Սեյսմիկ ռիսկի և վտանգի գնահատում, սեյսմաշրջանացման քարտեզներ, սեյսմակայուն շինարարության նորմեր, ճգնաժամային կառավարման պլաններ, պրոֆեսիոնալ փրկարարներ, ովքեր հաշված րոպեների ընթացքում ձեզ օգնության կհասնեն։ Եվ այնուամենայնիվ, եթե Աստված մի արասց է, հայտնվեք փորձությանը դեմ հանդիման, ապա հիշեք, որ նախ և առաջ ձեր գործողություններից է կախված ձեր և ձեր մերձավորների կյանքն ու առողջությունը։ Եվ այսպես առաջին քայլը։ Ճանաչենք ու բացառենք անմիջապես դեպի փորձանք տանող մեր հիմնական ուղեկցին։ Խուճապ, կամազրկող ու կազմալուծող։ Խուճապը երբեմն ավելի մեծ վնաս է հասցնում, քան բուն արտակարգ իրավիճակը։ Բայց նրանք, ովքեր գիտեն իրենց անելիքը, երբեք խուճապի չեն մատնվում և կարողանում են փրկել ոչ միայն իրենց, այլև մերձավորների կյանքը։ Հիշեք, որ երկրաշարժի ժամանակ Մարդու համար անմիջական վտանգ է ներկայացնում շենքերի ավերվելը, մասնակի կամ լրիվ։ Վնասվում են շենքերի հարկամիջյան ծածկերը, փլվում են պատերը, կոտրվում են պատուհանների և ցուցափեղկերի ապակիները։ Շրջվում է վատ ամրացված կահույքը։ Կան նաև երկրորդական գործոններ և դրանցից առավել վտանգավորները վառարանների, գազատարների և մալուխային գծերի պատճառով առաջացած հրդեհներն են։ Ինչպես նաև թունավոր նյութերի տարածումը։ Եվ ինչպես քիչ առաջ ասացինք, խուճապի պատճառով մարդկանց անվերահսկելի գործողությունները։ Ավերածությունների չափերը կախված են ոչ միայն երկրաշարժի ուժից, այլև շինությունների որակից և գրունտային ապարների հատկություններից։ Երկրաշարժի ծակման օջախում, հիպոկենտրոնում, անջատված էներգիայի մեծությունն արձանագրում են սարքերը։ Սեյսմոլոգներն այն գնահատում են մագնիտուդով, ըստ Ռիխտերի սանդղակի։ Այդ սանդղակի վերին աստիճանը 9 մագնիտուդն է, որը սակայն դեռ վերջը չէ։ 88-ի սպիտակի երկրաշարժի ժամանակ 10 կիլոմետր խորության վրա գտնվող հիպոկենտրոնում գրանցվեց մոտ 7 մագնիտուդի երկրաշարժ, իսկ երկրաշարժի ուժգնությունը սահմանվում է ըստ էպիկենտրոնում ցնցումների առաջացրած հետևանքի։ Այս սանդղակում ամենաբարձր աստիճանը մեզանում 12 բալն է։ MSK սանդղակով սպիտակում արձանագրվեց մինչև 10 բալ ուժգնության երկրաշարժ։ Հիշեք, որ նույն մագնիտուդի երկրաշարժը
կարող է տարբեր բալայնության հետևանքներ ունենալ՝ կախված գրունտից, կառուցված շենք շինություններից ու դրանց սեյսմակայունությունից։ Մեկ բալանոց երկրաշարժը մարդիկ սովորաբար չեն զգում, դա միայն սեյսմոլոգներն են գրանցում։ Երկու բալանոց երկրաշարժը քչերն են զգում, այն էլ եթե հանգիստ դիրքում են։ Եթե դուք գտնվում եք բարձրահարկի վերին հարկերում, հնարավոր է զգաք 3 բալանոց ցնցումը։ Այլ բան է 4 բալանոցը։ Շինության ներսում այս ցնցումները կզգան բոլորը, դրսում՝ քչերը։ 5 բալի դեպքում ձեր շենքն ամբողջությամբ կցնցվի։ Հնարավոր է կոտրվեն պատուհանների ապակյա մակերեսները, ամանեղենը։ Պատերին կարող են ճաքեր առաջանալ։ 6 բալ ուժգնության երկրաշարժը զգում են բոլորը։ Չամրացված կահույքը կարող է շրջվել։ Հնարավոր են որոշ ավերածություններ։ 7 բալը ամենևին վտանգավոր չէ հատուկ նախագծով կառուցված շենքերի համար։ Ցավոք սրտի վատ նախագծված կամ կառուցված շենքերում վնասվածքները զգալի կլինեն։ 8 բալի դեպքում հատուկ նախագծով կառուցված շենքերում էլ կարող են թեթևակի վնասվածքներ առաջանալ։ Ավերածությունների չեն խուսափի տիպային վատ կառուցված շինությունները։ 9 բալը զանգվածային փլուզումների պատճառ կարող է դառնալ, եթե շենքերը հատուկ նախագծով չեն կառուցված կամ ամրացված։ 10 բալի դեպքում երկրի մակերեսին առաջանում են ճեղքեր, հնարավոր է մինչև 1 մետր լայնությամբ։ Եթե 10 բալանոց երկրաշարժի ժամանակ գտնվում եք դրսում, ձեր բախտը բերել է։ 11 բալը համատարած փլուզումներ և ավերածություններ է առաջացնում։ Փլվում են կամուրջները, հնարավոր է նույնիսկ երկաթբետոնե կառույցները։ Իսկ 12 բալանոց երկրաշարժից կարող են նույնիսկ լեռները փլուզվել, գետերը հունը փոխել, նոր լճեր առաջանալ։ Այսպիսով, նույն մագնիտուդի երկրաշարժը կարող է երկրի մակերեսի վրա տարբեր ուժգնության ցնցումներ առաջացնել՝ 1 բալից մինչև 12 բալ։ Հիշեք, երկրաշարժը չի կատարում տարվա եղանակի կամ ժամի ընտրություն։ Դուք կարող եք լինել տանը, կարող եք լինել աշխատավայրում, փողոցում կամ տրանսպորտում, կարող եք լինել արթուն կամ քնած։ Ուրեմն առաջինը, որ պետք է անեք, պարզեք, ինչպիսի շենքում եք ապրում կամ աշխատում։ Ձեռք բերեք տարածքի սեյսմիկ ռիսկի գնահատման քարտեզ։ Դրա համար պետք է դիմել քաղաքապետարան կամ սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայություն։ Այնտեղ նշված կլինեն ձեզ հետաքրքրող շենքի սեյսմակայունության գործակիցը, տարածքի վթարավտանգ և թունավտանգ օբյեկտները։ Եթե ձեր շինությունը կառուցել եք երկրաբանական ակտիվ խզվածքի կամ սարալանջի ստորոտին գտնվող ջրաբերուկային գրունտերի վրա, համարեք, որ ավազի վրա եք կառուցել։ Ուրեմն, նախքան շինարարությունը սկսելը, պարտադիր է մասնագիտական եզրակացությունը։ Երբեք մի տրվեք գայթակղությանը և կրող պատերի մեջ, որ մնախորշեր մի բացեք, և որ պակաս վտանգավոր չէ, նկուղային հարկերի վերակառուցումով հիմքերը մի թուլացրեք։ Աշխարի լավագույն մասնագետները հավաքվել ու մշակել են բնակչության անվտանգությունն ապահովող վարքականոններ, բաժանելով դրանք 3 հիմնական ժամանակահատվածների. մինչև երկրաշարժը, երկրաշարժի ժամանակ և երկրաշարժից հետո։ Եկեք տեսնենք, որոնք են դրանք։ Եվ այսպես, ինչպես նախապատրաստվել երկրաշարժին։ Ճշտեք տան, դպրոցի կամ աշխատավայրի ամենաանվտանգ հատվածները ցնցումների ժամանակ պատսպարվելու համար։ Պատուհաններն ազատեք մետաղյա ճաղաշարերից կամ ծայրահեղ դեպքում դրանք պատուհաններին ամրացրեք։ Հիշեք, որ դրանք ձեր պահեստային ելքերն են։ Իսկ եթե փայտե դռները փոխարինել եք երկաթյա դռներով, նկատի ունեցեք, որ դրանք ճկվելու են և հեշտ չեն բացվելու։ Ելքերն ու մուտքերը ազատեք մեծածավալ առարկաներից։ Կահույքն ու ծանր սարքերը հուսալիորեն ամրացրեք պատերին կամ հատակին։ Նուրբ էլեկտրոնային սարքերը կամ ծանր առարկաները մի դրեք վերևի դարակներին։ Մահճակալները տեղադրեք շինության կրող պատի մոտ, պատուհանից հեռու։ Մահճակալի վերևում գրադարակ կամ ծանր շրջանակով նկար երբեք մի կախեք։ Դյուրավար և թունավոր հեղուկներով անոթները
Gazi glanotă, husaliorena mrațrec hatakin, cam patin. Iev amena care vore. Nahapes mășachec, iev lafcanec, micanian cam porțarchec, hanaravor iercrașarji jamanac, zeci gorțe la cheșpă. Dați scocni hetagaiub husapel, huceapainirea viceachiț. Nahapes voroșec, șenchis dursgalu, iev bat starațuțiun heranalu, amena anvătang uhinele. Ce moranac nahapes întanechia întamnerihet paimana vorvel, vor tere candipelu iercrașarjiț heto. Tană, mutki mot unețec aracin anrajeștuțian irerov paiusac. Incepet dnel paiusac imeci. Aracin ocnuțian de harcric. Veroraikov, iev vira capagan nuterov. Mart Kotsov, radio întunici, iev gârpanii lapteș. Care vor pasta tăteș, cam gone de ranț cărcnori în acnere. Iev tak hakust. Pahatsoiați pat sănunt, iev hamelu djuș, ierechiț ciors liteș. Aha! Hima karoghek vstah linel vor duk patrastek dimakaelu tsankatsats ushgnutyan yerkrasharji. Duk gitek voronk en linelu zer gortsoghutyunere yev hamozvatsek vor chek gortsni inknatirapetuma. Bayts amenayn havanakanutyamb yerkrasharje zes hankartsakii kberi. Arachin bane vor petke hishek. Shenkere sksumen phlvel 10-its 12 varkyan heto. Da ayn amenatank zhamanakn e vorë duk karoghe gokta gortzel zes, zer yerekhanerin u tsererin phrkelu hamar. Uremen? Inch anel yerkrasharji zhamanak. Yete gtnvum ek shenki arachin kam yerkrord harkum, arak durs yekek yev vazek depi bats taratsutyun. Yev herru mnatsek bartsraharq shenkerits u kamurjnerits. Իսկ եթե գտնվում եք երրորդ կամ ավելի բարձր հարկերում, մի փորձեք դուրս վազել, որովհետև աստիճանավանդակները և հարթակները նախ խցանված կլինեն խուճապահար մարդկանցով, հետո էլ մեծ է փլվելու հավանականությունը։ Ուրեմն, եթե դուրս վազելը բացառեցինք, ինչ պետք է անել։ Հեռու մնացեք շենքի արտաքին պատերից և պատուհաններից։ Առաջինը հենց դրանք են փլվում։ Շենքի միջին մասի հիմնական կրող պատերի անկյունները, այդ պատերում գտնվող դռան բացվածքները և հենասյուներն ամենաանվտանգ տեղերն են։ Կանգնեք այդտեղ և բոլոր դեպքերում գլխավերևում աթոռ կամ պայուսակ բռնեք, խուսափելու համար գլխին թափվող ծեփակտորներից։ Կարող եք մտնել նաև սեղանի տակ, եթե նախապես ճշտել եք, որ այն համեմատաբար անվտանգ տեղում է գտնվում։ Զգուշացեք մեծածավալ իրերից, դրանք կարող են շրջվել ձեզ վրա։ Որպեսզի փլուզումներից առաջացած փոշուտ շնչահեղ չլինեք, օգտագործեք գլխաշոր կամ այդ պահին ձեռքի տակ եղած որևէ հագուստի կտոր։ Իսկ եթե երկրաշարժի ժամանակ գտնվում եք փողոցում, հեռացեք շենքերից, կամուրջներից և էլեկտրասյուներից։ Առանց մասնագետի եզրակացության երբեք շենք չմտնեք, դրանք ցանկացած պահի կարող են հլատակների վերածվել։ Եթե գտնվում եք տրանսպորտում, անմիջապես կանգնեցրեք մեքենան շենքերից կամ կամուրջներից հեռու, բաց տարածքում, և մնացեք մեքենայի մեջ, հետևելով ռադիոընդունիչով տրվող հրահանգներին։ Իսկ եթե ցնցումները ձեզ հանկարծակիի են բերել գիշերը, անկողնում, ոչ մի դեպքում չօգտվեք էլեկտրականությունից, ոչ մի դեպքում լուցկի չվառեք, որովհետև վնասված գազատարից կարող է… Դրա համար լավագույն լուծումը գրպանի լապտերն է։ Հագնվելու վրա չարժի ժամանակ կորցնել, վերցրեք անհրաժեշտ իրերով նախապես պատրաստված պայուսակը, անկախ նրանից դուրս եք վազելու, թե շենքում եք մնալու։ Եկեք պատկերացնենք վատթարագույնը։ Դուք մնացել եք փլատակներում և ավելի անվտանգ տեղ տեղափոխվելու հնարավորություն չունեք։ Այս իրավիճակում որոնք են ճիշտ վարքի կանոնները։ Վարքականոնները երկրաշարժից հետո։ Նախ խուճապի չմատնվել, սա առաջին, ամենակարևոր պայմանն է։ Չմտածված գործողությունները կարող են նոր փլուզումների հանգեցնել։ Փորձեք առաջին բուժօգնություն ցույց տալ ինքներդ ձեզ կամ ձեզ հետ գտնվող մարդկանց։ Գորալով կամ հնչեղ առարկաների հարվածելով, աշխատեք կապ հաստատել դրսում կամ կողքի փլատակներում գտնվողների հետ։
դակոգնի, որ ձեզ արագ գտնեն։ Ձեզ մոտ եղած պաշարները խնայողաբար օգտագործեք։ Ինչպես գիտեք, մարդն առանց սննդի 15 և ավելի օրեր կարող է դիմանալ, իսկ առանց հեղուկի ընդամենը 7 օր։ Եթե սպառվել են ձեզ մոտ եղած հեղուկի պաշարները, շոշափեք գետինը, ջրատարների վնասվելուց դրանք ամենայն հավանականությամբ խոնավացած կլինեն։ Փորձեք հագուստից մի կտոր կտրել և դրա օգնությամբ ներքաշել ջուրը։ Ասում են, բերանում փոքր ողորկ քար պահելը ևս մեղմացնում է ծարավի զգացումը։ Եթե սողանցքեր բացելու հնարավորություն ունեք, անպայման դրանք հենասյուներով ամրացրեք, որպես հենասյուն կարող են ծառայել մետաղյա առարկաները կամ կարծր բեկորները։ Եվ հիշեք, ձեզ որոնում են, ձեր փրկության համար օգտագործվելու են բոլոր հնարավորությունները։ Պակաս կարևոր չեն ձեր սթափ գործողությունները, եթե երկրաշարժից հետո գտնվում եք դրսում, իսկ ձեր շուրջը ավերածություններ են։ Հեռախոսը զբաղեցրեք միայն խիստ անհրաժեշտության դեպքում փրկարարների հետ կապ հաստատելու համար։ Նկատի ունեցեք, որ հեռախոսագծերի ծանրաբեռնվածությունը կարող է բարդություններ ստեղծել փրկարարական աշխատանքների համար։ Աղետի գոտի մի փորձեք մտնել մեքենայով, դուք կխոչընդոտեք մասնագիտացված տեխնիկայի, փրկարարական ջոգատների, հրշեջների և շտապ օգնության մեքենաների ազատ տեղաշարժի։ Վերադառնալով տուն, ուշադիր զննեք, չեն թափվել արդյոք դյուրավար և թունավոր հեղուկներ։ Եվ դարձյալ չմոռանաք հակահրդեհային կանոնների մասին։ Եվ իհարկե, հետևեք հակահամաճարակային միջոցառումների համար տրվող հրահանգներին և վստահեք միայն պաշտոնական տեղեկատվությանը։ Ասում են, երկրաշարժից ստացած վնասվածքների 55%-ի պատճառը մարդկանց սխալ պահելաձևն։ Բայց եթե պատրաստ եք դիմագրավելու երկրաշարժ կոչվող անկանխատեսելի աղետը, դուք կարող եք փոխել այս վիճակագրություն, որովհետև ով իրազեկված է, նա պաշտպանված է։ Եվ ամենավերջում, մշտապես հիշեք, չկա այնպիսի արտակարգ իրավիճակ, որից դուրս գալու ելքը չգտնվի։ Նույնիսկ եթե պահն ամենադժվարինն է, անհուսալին կամ անելանելին, մի վհատվեք։